Թե թույլ տաք, պարոն վարչապետ, ինչպես դուք իրավացիորեն նշեցիք, կառավարությունը չի եղել մի խնդրանք, որը չբավարարի իրավապահ համակարգից եկած եւ դատական համակարգից եկած, դա եւ աշխատավարձերի բարձրացումն է, եւ շենքային պայմանների ապահովումն է, եւ նոր ինստիտուտների ստեղծումն է, ինչպես բոլորս գիտենք, 23 թվականին ստեղծվեց նաեւ հակակոռուպցիոն դատարանը, եւ իմ կարծիքով 24 թվականը դա մեր քաղաքացիների իրավապահ եւ գլոբալ արդարադատության համակարգից պահանջի տարի պետք է լինի, որովհետեւ 23 թվականին հսկայական ներդրումներ են տեղի ունեցել, ինչ վերաբերվում է ձեր բարձրացած հարցին, թե ինչ-որ մի բան այն չէ այն, որ մեզ հասել է ժառանգություն խայտառակ վիճակում գտնվող արդարադատական համակարգ, եւ ես կարող եմ ասել, որ այս տարվա վերջին է, որ կառավարությունը միայն կարողանում է ասել, որ ամեն ինչ արել է եւ արդեն գնդակը մեր իրավապահների եւ դատարանների դաշտում է եւ 24 թվականի դա նշանակում է եւ դատարաններից դա սոցիալական երաշխիքների ապահովում եւ օրենսդրական հսկայական փաթեթներ, որոնք ամբողջովին բեռնաթափում են դատարանները եւ նաեւ թվայնացման լուրջ process-ներ, որով որ վճարման կարգադրություն եւ քաղաքացիական դատավարությունը ամբողջությամբ թվայնացում է, այսինքն այն ինչ որ հասնում է կառավարությունից դա իրականացվել է եւ այժմ 24 թվականին մեր գործն է լինելու բնականաբար էլի շարունակելով, բայց մոնիթորինգ անել Իսկ մոնիթորինգի ամենակարևոր գործիքը լինելու է տեսնել, թե դատական գործերը եթե ուշանում են, ում պատճառով են ուշանում եւ համապատասխան սանկցիաներ կիրառվեն, եթե իրավապահի պատճառով է, իրավապահի հետ հասկանանք ինչն է, եթե դատարանի պատճառով է կարգապահական վարույթների շրջանակներում, իսկ արդարացվող կամ մեղադրական վճիռների դեպքում էլ մոնիթորինգ անենք, հասկանանք դա, այսինքն պետությունը, կառավարությունը հսկայական ռեսուրս է ծախսել եւ վատ գործ է գնացել դատարան դրա պատճառով է պարտվել, թե դատարանում կա ինչ-որ խնդիր։ Ամփոփելով ուզում եմ ասեմ, որ հսկայական ներդրման տարի էր 23 թվականը Եվ 24 թվականին ամենամսյա զեկուցման շրջանակներում ես ընդհանուր գործընկերների հետ աշխատելով ձեզ կներկայացնեմ, թե որով ինչ արդյունք ունենք։ Շնորհակալություն։ Դե մենք արդեն որոշել ենք, որ նաև նախարարությունների հաշվետվությունները պիտի սկսենք, այդ շրջանակում կքննարկենք